Բարևձեզ, արդեն երկրորդ օրն է, ինչ մենք տագնապով և կսկիցով հետևում ենք, տեսնում ենք, թե ինչ է կատարվում Արցախում ռուս խաղապահների ներկայությամբ և գիտությամբ, միջազգային հանրության զգայական հայտարարությունների ներքո, Ադրբեջանը բռնի ուժով, ռազմական գործողություններով փորձում է հայաթափել Արցախը։ Ըստ էության ստացվում է, որ այն ինչ չհաջողվեց անել Արցախի ժողովրդին սովամահության մատնելով, անում են ռազմական գործողություններով։ Այսօր կեսօրից հետո տեղեկություններ տարածվեցին այն մասին, որ ռուս խաղապահների միջնորդությամբ պայմանավորվածություն է ձեռք բերվել ժամը 13-ից ռազմական գործողությունների ամբողջական դադարեցման մասին։ Կողմերը պայմանավորվել են Հայաստանի զինված ուժերի մնացած ստորաբաժանումների, այստեղ պետք է նշել, որ Հայաստանը մշտապես հայտարել է, որ Արցախում զինված ուժեր չունի, խոսքը պիտի լիներ Արցախի պաշտպանության բանակի մասին, և զինծառայողների դուրսբերման և Լեռնային Ղարաբաղի զինված կազմավորումների լուծարման և ամբողջական զինաթափման մասին։ Ադրբեջանի բարձրացրած հարցերը վերաինտեգրման, Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության ապահովման, ինչպես նաև բնակչության կենսական ապահովման մասին Ադրբեջանի սահմանադրության շրջանակներում կքննարկվեն տեղի հայ բնակչության և Ադրբեջանի կենտրոնական իշխանությունների ներկայացուցիչների հանդիպմանը, որը տեղի կունենա Եվլախ քաղաքում վաղը։ Սա ազատ զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքյասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սուքյասյան, ինչ դիտարկումներ ունեք, ահա և վերջ։ Ոչ, ոչ, ահա և վերջ Ղարաբաղյան կալանի։ Ես առաջարկում եմ վարչապետին քրեական գործառուցել Արցախի իշխանությունների նկատմամբ ամդեմ նոր իշխանությունների մասին, նոր այն ապորինի կետի վերաբերյալ, որը մցված է, խսկված է այդ իրենց պայմանության մեջ Ադրբեջանի հետ, այն է, որ Հայաստանի Հանրապետությունը զորք ունի կամ ինչ-որ զորքի մաս ունի Արցախում, Հայաստանի Հանրապետությունը մշտապես, պաշտոնապես հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետությունը զորք չունի այնտեղ, որտեղ եթե Հայաստանի Հանրապետությունը այնտեղ զորք ունենար, Արցախի իշխանությունը ականջներից վաղուց բռնել էին և թույլ չէին տվել նման անհետեթ հայտարարություն գրել։ Բայց սա ինչ է, Արցախի իշխանությունները ըստ էության ռուսների հովանավորությամբ, ոգեշնչմամբ գրեցին մի կետ Հայաստանի Հանրապետության զորքերի ներկայությունը Արցախում, որ Ադրբեջանին տալիս է, Արցախի իշխանությունների ձեռամբ տալիս է Հայաստանի Հանրապետության վրա հարձակվելու կանաչ լույս։ Սա քրեական հանցագործություն է, ես պահանջում եմ Հայաստանի Հանրապետության իշխանություններից Արցախի այդ իշխանավորները ենթադրեմ Հայաստանում գույք կունենան, ընդունել լքյալ գույքի մասին օրենք, բոլորի գույքը բռնագրավել, արգելել մուտքը Հայաստանի Հանրապետություն, նաև քրեական վարույթ հարուցել և դիմել Արցախի անվտանգության ծառայություններին էքստրադիցիայի հարցով, դրանք պետք է հանձնվեն Հայաստանի Հանրապետության իշխանություններին, սա ընդհանրապես մեր անելիքի մասով։ Ինչ վերաբերում է ընդհանրապես հայտարարությանը, ուզում եմ հասկանալ, այնտեղ Ռուսաստանի խաղապահների վերաբերյալ հայտարարության մեջ կետ կա թե չկա։ Ընդհանրապես պարզ է, ինչ որ ստորագրել են, հայտարարություն էր եղել, որ Արցախը ընդունում է ռուս խաղապահների միջնորդությամբ այո, բայց ռուս խաղապահների հետագա կենսագործունեությունը, իրավապայմանագրային հիմքը, որպեսզի իրենք այնտեղ մնան, որն է լինելու։ Ենթադրված է, որ ըստ էության Արցախի գործող իշխանությունները, սա ուզում եմ ասել Հայաստանում են հակապետական հատվածի համար, որ ասում են, եթե իշխանություն փոխվի, հարց կլուծվի։ Իշխանություն փոխվեց Արցախում, Արցախը հանձնված է։ Հիմա դուք ճիշտ եք, հարցը լուծվեց թե, այսինքն դա ստացվում է իրենց ուզած հարցի լուծումը սա է, ոչ թե հարցի լուծում Արցախի անվտանգության ինքնորոշման համար, այլ հարցի լուծում այս ճանապարհով։ Հետևաբար սա այն իրավիճակ կլներ, եթե դուք խոսում եք Սամվել Բաբայանի մասին, այսօր տեղեկություն կար, որ այսօր էլ հայտարարություն է եղել, որ պատրաստ է իշխանություն ստանձնել և պատասխանատվություն կրել, բայց էլի համաձայնություն չի եղել։ Համաձայնություն չի եղել, Արցախի նախագահը խորհրդակցել է հաստատ իր կողքը, իր հետ մանեկող ռուս գնդապետի հետ,
ենթադրել են նաև Արցախի նախկին նախագահների հետ, որոնք հավանաբար ինտեգրված են ռուսական կակեբեյում որպես չեկիստ, որպես սերժանտ, խորհրդակցել է հետները, եկել են այն համաձայնության, որ Սամվել Բաբայանը պետք չլինի։ Որտեղ Սամվել Բաբայանը Արցախում այն մարդն էր, որը գոնե Արցախի լուծման համար հնարավոր ելքեր ուներ և նաև իրենց գեներալն էր։ Բայց որպեսզի այս ելքը լինի, ստորագրել են այսօրվա կապիտուլացիայի ակտը, ընդ որում Արցախը հանձնելու 100%-անոց ակտը սա։ Իհարկե դա կլինի թե չէ, դա հենց այդպես հանկարծ այդպես շատ չուրախանան իրենք։ Նաև Հայաստանում ռևանշիզմը շատ չուրախանա։ Իրենք հաստատ շատ հպարտ են հիմա, շատ հպարտ են ինչ է տեղ ունեցել։ Սա իրադրության բերում է, բայց սա հարցի դեռևս լուծում չի։ Եվ նաև ես մեր ժողովրդին եմ առաջարկում, նաև Արցախահայությանը, հանկարծ միամտաբար չհանձնվեք, սա հարցի լուծում չի։ Պարզապես Ղարաբաղյան կլանը, որը ռուսական ԿԳԲ-ի դենչիկն է, կատարեց այն, ինչ որ կատարեց, Արցախը հանձնեց, բայց դա չի լինելու։ Իսկ ժողովուրդը, այսինքն տարհանումը, հայաթափումը, էթնիկ զտումը, դեպորտացիան, ինչպես կուզեք, անխուսափելի չէ։ Եղած վիճակում հա, տրամաբանությունը հուշում է, որ այո, բայց դա կլինի թե չէ, կլինի, եթե մենք որոշենք, որ պիտի լինի։ Իհարկե հիմա Ադրբեջանը կբացի միջանցքը, միակողմանի, կասի հումանիտար միջանցք են բացում։ Նայեք ոնց է, մեր որոշումից շատ բան է կախված, մեր որոշումից։ Եթե Արցախահայությունը որոշեց մնալ տարածքում, Ադրբեջանը ոչինչ անել չի կարող, ոչ մի բան անել չի կարող, նա չի կարող գնալ էթնիկ զտման, չի կարող պարզապես, իրեն դա ոչ մեկ թույլ չի տա, ոչ մեկ թույլ չի տա, ինքը դա ռիսկը չունի, նա չի կարող գնալ մի ամբողջ էթնոսի ջնջելու քաղաքականություն վալ, չի կարող, իր գանգին իջեցնելու են ցեղասպանությանը, ցեղասպանության բանաձևը, իր գանգին իջեցնելու են անջատում հանուն փրկության, ինքը դա գիտի, դրա համար ինքը ինչ արեց, փոխեցին իշխանությունը Արցախում, գնաց գործարքի արցելուցեցի ռուսական ԿԳԲ-ի միջնորդությամբ, իրենք էս ճանապարով արցելուցեցին, իրենք հետագայում ինչ կանեն, մի 40 տարվա մեջ կամաց-կամաց բան կանեն, կդատարկեն, միանգամից չեն անելու։ Բայց այդ 40 տարին դեռևս հենց պետք է նկատի ունենք, Ռուսաստանը մնալու է թե չէ։ Հայաստանը ինչքան է որպես պետություն կազմակերպվելու, Ադրբեջանը ինչ է լինելու, հետևաբար այդ հերանկարի մեջ այնպես չի որ հարցը լուծված է։ Իրենք պիտի գնային էթնիկ զտման, բայց դրա մանդատը չունեն։ Իհարկե Ռուսաստանի նախագահը, որը աշխարհում ոճրագործ է ճանաչվել, ճանաչվել է ոճրագործ, միջազգային դատարանի կողմից քրեական հետապնդման է ենթարկվում, չէ՞։ Դա հայտարարում է, որ դե գիտեք ինչ կա, դուք մանդատ եք տվել Հայաստանը, որովհետև ճանաչել եք իր տարածք, մեզից առաջ ինքն է ճանաչել, ընդ որում բոլորն են ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց ինքը չի ասում, որ գիտեք ինչ կա, նոյեմբերի 9-ի հայտարարությունը տարածքային ամբողջականության հետ կապ չունի, այդ միջանցքը առանձին կարգավիճակ ունի, ես էլ այդ միջանցքի իրավատերն եմ, ինքը դա չի ասում, ինքը պարզ է ինչ է անում։ Սրանց նպատակը Հայաստանը ուտելն է, ուրիշ բան չկա տակը, Արցախը որպես պատանդ, որպես կշրաքար, որը անընդհատ բարձրացնիչացնեն Հայաստանում հուզականությունը, հայրենասիրությունը և 5-րդ շարասյունը փողոց նետելն է, սրանց նպատակը Հայաստանի պետականությունը, ուրիշ բան չկա տակը։ Հայաստան դեռ կգանք հեղաշրջման հնարավոր հեռանկար այդ մասին կխոսենք, բայց դուք եւս ոչ միայն դուք շատերը ասում են, որ այս ամեն ինչը Ռուսաստանի հետ պայմանավորված, Ռուսաստանն է շահառուն, հիմնական շահառուներից մեկը, բայց այստեղ մեդալը 2-30 ունի, մի կողմով արդյոք ձեռնտու է, որպեսզի այդ էթնիկ զտումը տեղի ունենա Ռուսաստանի համար, եթե այնտեղ հայ չի մնում, ավելորդ է դառնում կամ անիմաստ է դառնում ռուսների ներկայությունը Արցախում, իսկ եթե Արցախում ներկայությունը չկա, արցականի տակ է տրվում ընդհանրապես տարածաշրջանում։ Ես դրա համար ասեցի, էթնիկ զտում չի լինելու, հիմա դա անել չեն կարող, դա կարող են անել երկարաժամկետ հեռանկարի մեջ, 40 տարի հետո, 30 տարի հետո կարող են անել, էլի իրավիճակը բարդացնեն, օրենքները բարդացնեն, բերեն ամեն հայկողը 4 հատ ադրբեջանցի թուրք դնեն եւ այդպես նեղ ստեղծեն նեղդրություն, հայությունը աստիճանաբար արտագաղթի ընտեղից, դա կարող են անել, բայց դա երկար process է, հիմա արագ process-ով դա անել չեն կարող, հետեւապես Ռուսաստանը հելևոր կմնա։ Բայց այստեղ ուրիշ հարց կա, ստորագրել եք, չէ՞, Արցախի իշխանությունները, ռուս խաղապահները կարգավիճակը ինչ է լինելու, դուք համաձայնվել եք, որ դուք գնում եք ինտեգրման, ինչի համար է, ինչի մի հատ կետ չէ գրել, դե այլևս ռուս խաղապահների կարիքը չկա, ինչու չէ գրել այդ կետը,
Որովհետև ձեր նպատակը հոբանը չի, ոչ անվտանգությունն է, ոչ հավոշ մի բանն է։ Դուք կատարել եք որպես ռուսական ԿԳԲ-ի կցոր, դուք կատարել եք հակապետական քայլ, կատարել եք Ռուսաստանի հրամանը։ Եվ Ղարաբաղյան կլանը մեր ժողովուրդը պետք է իմանա։ Սա 1920 թվականի Ղարաբաղյան կլանը Երևանյան մասնաճյուղով։ Սրանք 1920 թվականի հայ բոլշևիկներն են, բայց ես իրենց ուզում եմ մի բան ասել, էլի։ Իրենք լավ օգտվում են, բայց իրենք պատմություն չեն կարդալ, իրենք տագետ են։ Իրենք գիրք չեն կարդալ, իրենք պետք է գնան մի հատ գիրք, իրենց տատուն խտրեն, որ օրոցում շշնջացել է, դու ոչ մի բան ես, դու սյուզերեն ես, դու պետք է ռուսից այն կողմ չգնաս, ոչ շշնջացել, իրենք այդպես մեծացել են անկապ անիմաստ։ Խնդրում են իրենց տատին, ասում են մի հատ գիրք դու կարդամ, օրինակ, ինչ են արել ռուսները իրենց բոլշևիկների հետ։ 1920 թվականին, երբ որ հայ բոլշևիկները ծախեցին պետությունը, կարսահանձնեցին, մինչև 1937 թիվը, Ռուսաստանը իր բոլոր գործակալներին գնդակահարել է, իր մահովման մահացել է միայն Միկոյանը։ Բոլորը, դու գնդակահարվել է, դուք շարժ չունեք ապրելու, դա անելու է Ռուսաստանը։ Կամոն, հավանաբար լավ գիտեք, չէ՞, Կամոն, որ Լենինի համար մուրաբաներ էր գողանում, որ ցարական Ռուսաստանի բանկը կողոպտեց Թիֆլիսի, որտա Լենինին, որ հեղաշրջում անի։ Կամոն ընկավ Թիֆլիսում բանը, մեքենայի տակ։ Եվ դա այն ժամանակ, երբ որ ամբողջ Վրաստանում 3 հատ մեքենա կար։ Այդա արել է Ռուսաստան, ձեզ հետ էլ է անելու, ոչ մեկը չանց չունեք փրկվելու։ Որովհետև նա իր ոճիրը պետք է ծածկի, առաջին հերթին ոճիրը պետք է ծածկի, որովհետև մենք գիտենք ինչ ոճիր է արել, բայց այսպես էս օգտագործել է։ Հետևաբար ինչ ասեմ, սա բարդագույն դրություն է, ծանրագույն դրություն է։ Ենթադրում եմ, որ պարզ է, որ սլակները հետագայում ուղղելու են Հայաստանի վրա, մեր կյանքը ցնցելու, այստեղի ռևանշիստերին փողոց ցնցելու, բայց մեր ժողովուրդը պինդ պետք է իմանա։ Հիմա կանկարծեն Հայաստանին, ինչքանով է հավանական, որ այդ էթնիկ զտումը, դեպորտացիան անհրաժեշտ է կամ ցանկալի է, որպեսզի մարդիկ տունտեղ կորցրած կան Հայաստան և այդ ամբողջ ցասումը թափեն գործող իշխանությունների գլխին, և ինչքանով է հավանական հեղաշրջման հեռանկարը։ Փոքր դադարից հետո կվերադառնանք Վարդյաններանց։ Հիշեցնեմ, ասեմ, սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես զրուցում եմ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքյասյանի հետ, պարոն Սուքյասյանին վերջին հարցն այն էր, թե որքանով է ձեռնտու Ռուսաստանին, որպեսզի այդ էթնիկ զտումը, դեպորտացիան լինի մյուս կողմից, որպեսզի այդ մարդիկ կան Հայաստան և ամբողջ ցասումը ուղեն գործող իշխանություններին, և ինչքանով հավանական եք համարում Հայաստանում հեղաշրջման հեռանկարը։ Իհարկե Ռուսաստանին դա խիստ ձեռնտու է։ Նախ ասեմ, էթնիկ զտում շատ չի լինելու, այնտեղ հայության մի հատված մնալու է, Ռուսաստանը հեշտ չի գնալու այստեղից, իհարկե ինքը դա չի ուզում, ինքը դա գնալու է, բայց հեշտ չի գնալու, այս նկատի ունենակ, այնտեղ պետք է, որպեսզի կոնֆլիկտը մնա, ինչ-որ հայություն է պետք, մի հատված, որ մնա, Ռուսաստանը հետևապես բանակը պետք է նկատի ունենակ, ինքը այդ կոնֆլիկտի թալախը միշտ այս մեջը դրած է, պետք է լինի ինքը, որտեղ Ռուսաստանը, այնտեղ մահ, ավեր, և հետևից այդտեղից կորմը ցանկացած ծաղկում բան։ Արաբները թուրքերին էին ասում, որտեղ թուրքը ոտը դնում է, այդտեղից ցանկացած ծաղկում բան կորմը, ես ասում եմ ռուսներին։ Հիմա հեղաշրջման հավանականություն հնարավոր է, թե չէ։ Հիմա մենք այստեղ նաև էլի արցախցիներ ունենք, որոնք մեր ժողովուրդն է դա։ Ես վստահ եմ, որ մեր ժողովրդի զգալի հատվածը, մեծամասնությունը հասկանում է, ինչ է տեղ ունենում Հայաստանի Հանրապետության շուրջ, ինչ է տեղ ունենում Արցախի շուրջ, բոլոր ակնհայտ տեսան, որ Հայաստանում այն տեսակետը, որ պետք է լինի Ռուսաստանին լոյալ ուժ, որ Արցախում հարց լուծվի, տեսան դա ինչ եղավ, ով որ Ռուսաստանին լոյալ է, ինքը իր գերեզմանը շատ արագ միտեղ որոնում գտնում է, եթե չի գտում, Ռուսաստանը տեղը ցույց է տալիս։ Կարող է հեղաշրջման վտանգ կա, թե չէ, հեղաշրջման վտանգ կա, բայց հավանականություն շատ քիչ է։ Մենք ինչ կա, ինչ իրողություններ կան։ Կա մի ամբողջ փաթեթ համաբույլ, որն է դա։ Արցախը հանձնած է, ըստ էության այդ պրոցեսն է տեղ ունենում։ Մեղադրվել է Հայաստանի Հանրապետությունը, որ Արցախում զորք ունի։ Իդեպ, վարչապետի ուղեր ձը այսօր արդեն տեղի է ունեցել և այդ մասին խոսվել է, որ բազմիցս հայտարարվել է, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի տարածքում զինված ուժեր չունի։ Խոսվել է նաև այն մասին, որ այդ համաձայնությունը, ինչի մասին մենք զրույցի սկզում խոսում էին, կայացել է Արցախի իշխանության և Ադրբեջանի միջև, ռուսների միջնորդությամբ և հույս, որ
կերակրտատարի եւ պարտականությունները Ռուսաստանը կկատարի։ Պարզ է, որ այդ հայտարարությունը գրել է Ռուսաստանը, այդ հայտարարության հատուկ այդ կետը գրել է տվել Պուտինը, որ գրեք Հայաստանը զորք ունի, հոսրանք չեն գրել, սակայն նա խելք չունեն, որ բան գրեն, ես ընդհանրապես գիր կարդալ էլ չգիտեմ։ Ինդիացիաս վարչապետից մեր զրույցի սկզբում ասացի, ես ակնկալում էի, որ Հայաստանի Հանրապետությունը քրեական գործ պետք է սկսի այդ կետի, այդ մեղադրանքի, որտեվ այդ մեղադրանքը ծանր մեղադրանք է։ Այդ մեղադրանքը Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանին հրահարելու մեղադրանք է, ընդ որում ես ուզում հասկանալ, արդյոք վարչապետի ասացից հետո Արցախի իշխանությունները կհերքեն, կասեմ, որ մենք սխալ ենք գրել։ Այո, Հայաստանի Հանրապետությունը զորք չունի։ Հիմա մենք սպասենք, տեսնենք սրանց արձագանքի, թե կշարունակեն էլի պարկած մնալ ռուսերի ոտքերի տակ։ Սա շատ կարևոր բան է ենթադրում։ Եթե չեն ներկելու Հայաստանի Հանրապետության իշխանությունը, պահանջում եմ ես քրեական վարուց սկսել։ Հիմա հեղաշրջման վտանգ կա թե չէ։ Հեղաշրջման, ասեցի, կա հնարավոր վտանգ, բայց հավանականություն շատ ցածր է։ Ինչու կա հեղաշրջման վտանգ, որովհետև Արցախը, ասեցի, ես հանձնման գործընթացն եմ, ինչ-որ մայրը ռուսիա կա, մի հատ ինչ-որ դաշինք կա, սրանք Երևանը գրավել են, համարում են, որ քաղաքապետի ինտուցիոնով Երևանն են գրավել, կարծես թշնամական զորք է, մտել է այլ պետության, բան մայրաքաղաքը գրավել է, դուք պետք է հանձնվեք։ Այսպես կոչել են, չէ՞։ Այո, այո։ Հայաստանը դրանք իշխապ ունեն։ Իհարկե իրենք շատ շնորհակալ պետք է լինեն Նիկոլ Փաշինյանից, որ իրենք կան, որտեվ այս մարդը որոշել է, որ ինքը խիստ դեմոկրատ պետք է լինի, թե չէ եթե ինքը լինել դեմոկրատիայի ուրիշ տեսություն կարդացած լինի, սրանք պետք է չլնեին, եւ սրանք նաեւ ռուսերի կիրիլիս պետք է թույլտվություն վերցնեն, գնա ռուսական եկեղեցիներում աղոթեն, այն տեսել եք ռուսական եկեղեցի գմբեթը սոխի գլուխով, իրենց հարբեցող ժողովուրդը սիմվոլը դրել են վրան, հավանաբար ներսում են նաեւ հարբեցողությամբ են զբաղվում։ Իրենք, ես էթնիկ խմբի չեմ վիրավորում, ես ասում եմ այն ինչ որ կա։ Իրենք որտեղ մեր եկեղեցու հետ կապ չունեն։ Պետք է գնան այդ եկեղեցու, որտեղ իրենց էթնիկական ինքնությունը այդ եկեղեցու հետ է կապված։ Շնորհակալ են իրենց։ Կա օթում կախված հայակվե, կա փողոցում ցնցելու գործընթաց, կա ազգայնականներ, այս ազգային, այս բևեռացած ազգային ղանականներ, որոնք բան փողոց են ցնցում։ Սրանք միավորվելու են, նավորվել են ինչ-որ պահի և գնան հեղաշրջման փորձի, պոտենցիալը կուտակվում է աստիճանաբար, բայց կլինի դա թե չլինի, ես վստահ եմ, որ չի լինելու։ Իհարկե մեզ սպասում են ցնցումներով օրեր, մեզ սպասում են անհանգիստ օրեր, ժողովրդի հույզերի փոթորկում, դրա վրա ռուսական կալինկայի հայկական զուռնայի տակ նվագակցում, դա լինելու է։ Դա ասում է ժողովրդի իմաստուն է, և ասեմ նաև բացի իշխանություններից Հայաստանի Հանրապետության ազատության և անկախության համար կանգնած են շատ քաղաքական ուժեր, այդ թվում նաև մենք, և հետևաբար իրենք Հայաստանի Հանրապետությունում փոքրաթիվ հատված են, իրենք շատ փոքր են, իրենք մարգինալ ուժ են, պարզապես իշխանությունը կներեք, իշխանությունից պահանջում եմ բոլոր բացատրությունները, դեմոկրատիա, այդ դեմոկրատիան, եթե դուք որոշել եք պետության հաշվին իրականացնել, կգնաք լուսնի վրա իրականացնեք, մեզ պետք է իրավակարգ, և բոլորը իրենց գանգի վրա պետք զգան այդ ճնշումը, որ ցանկացած հակապետական գործունեության դեպքում իրենց գանգին իշխելու է պետության ամբողջ պոտենցիալը, իրավական համակարգը, ուժային կարգուսերը, ամեն ինչ։ Դա մենք սա պետք լավ ասենք։ Հիմա արձանագրենք, ըստ ձեզ ներսից վտանգը կա, բայց քիչ հավանական է, իսկ դրսից Ադրբեջանի կողմից հարձակում կարող է լինել, բայց մենք ամեն դեպքում Հայաստանի Հանրապետությունը փորձում է ամեն բան անել, որպեսզի խուսափի դրանից։ Տեսեք, ամեն ինչ արվում է, որպեսզի Հայաստանի Հանրապետությանը ներքաշեն մեծ լայնածավալ ռազմական գործողությունների մեջ։ Ես մի պահանջատեմ, վարչապետի այսօրվա ուղերձի մեջ նաև այսպիսի միտք կա, իմ արձագանքը նաև այն է, որ Հայաստանի հետ ըստ էության կապ չունեցող տեքստում Հայաստանի անունը հիշատակելը արդարացնում է իմ այն վարկածը, մոտեցումը և գնահատականը, որ Լեռնային Ղարաբաղի դեմ հարձակման նպատակներից մեկը Հայաստանին ներքաշելն է ռազմական գործողությունների մեջ։ Եվ իհարկե ինձ համար գնահատականը մեկն է, որ եթե հնարավոր լինել Հայաստանին ներքաշել ռազմական գործողությունների մեջ, դրա խորքային տիրախը պետք է լիներ Հայաստանի Հանրապետության անկախությունը և ինքնիշխանությունը։ Ճիշտ է ասում, բայց էլի ես անդրադառնում եմ իմ երկին, եթե այդ ամեն ինչը գիտեք,
Ըստ էության Հայաստանի Հանրապետության պետականության դեմ հայտարարություն է արված, տեքստ են ստորագրել, հիմք են տվել Ադրբեջանին, հարձակվի Հայաստանի վրա, Ղարաբաղը կերանք իրար հետ, հիմա Հայաստան։ Ես պահանջում եմ քրեական գործ։ Այս մարդիկ պետք է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրության բոլոր խստագույն հոդվածներով դատվեն, որովհետև իրենք Հայաստանի Հանրապետությանը մեղադրել են, ներկայացրել են կեղծ մեղադրանք, որի ենթադրենք իրագործման պարագայում, եթե Ադրբեջանը վերցնի որպես լեգիտիմ հիմք։ Վստահ եք Ռուսաստանն էլ է ասել, ասել է դուք զորք ունեք, Հայաստանը զորք ունի։ Գիտեք ինչ կա, ասի Հայաստանը զորքը ուշ է հանում, դրա համար մի քիչ են մորթելու Արցախահայությանը։ Սա անելու է, 100% է սա։ Հայաստանը ասել է զորք չունեմ, ասել ունես, դրա համար մի քիչ պիտի մորթենք։ Այսինքն սրանք էս արնածոր վերքը պահել են մեր վրա։ Դրա համար իշխանությունս պահանջում եմ քրեական հետապնդում։ Իրենք պիտի քրեական պատասխանատվության ենթարկեն եւ արգելվի դրանց մուտքը Հայաստանի Հանրապետություն բոլոր հնարավոր միջոցներով։ Եվ եթե հանկարծ ռուս խաղապանների միջոցով սրանք կաշառեն, ընտանիք դուրս անեն, իրենք դուրս գան, պահանջում եմ Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքը պիտի կանգնի լաջինի միջանցքում, հենց անցած տեղում վզներից բռնի ձերբակալի։ Սա շատ կարևոր բան է, ի՞նչ ասեմ։ Դրանից բացի Հայաստանը ինչ պետք է անի, ինչ կարող է անել այսօր ներսում եւ դրսում։ Հայաստանի Հանրապետությունը առաջին հերթին պետության կյանքը պետք է պահի կայուն, բոլոր օջախները, որտեղից կգա հեղաշրջման գարշահոտությունը, դրանք պետք է բնում ճնշվեն եւ ճնշվեն բոլորը դեմոկրատական ճանապարհով։ Դեմոկրատիան, ուզում եմ ասել, եթե դեմոկրատիան կարգ ու կանոն է, օրինակ դուք եթե որևէ երկրում որևէ մեկը կառավարության շենքը գրոհի եւ այնտեղ ենթադրենք պատուհաններ կոտրի, դուք դրանց դիմաց կտեսնեք կանգնած այդ պետության պաշտպաններին, ոստիկանությանը, իրենց հատուկ ծառայություններին, մահակներով զինված, նորմալ գլխարկներով զինված, ոչ թե մեր ոստիկանների նման, որոնք մոտ կասկա չունեին, մակարոն ոստիկանի գլխին խաբել։ Ես այսինքն այս իշխանությունը ի՞նչ է որոշել, այդ ոստիկաններին կանգնեցել եք մերկ այս գազազած ցուցարարների դիմաց, հա, որոնք պետության դեմ են գրողում։ Այսինքն պետությունը պետք է ներսից կայունություն ունենա։ Եթե մենք կայունություն չունեցանք, մենք դերսում դժվար ենք աշխատելու։ Հետևաբար այս բոլոր օջախները պետք է լինեն եւ հասարակության, եւ պետության խիստ վերահսկողության տակ։ Մնացածը, ինչ ասեմ, գործընթացը շատ վատ բան է տեղ ունեցել, շատ վատ ողբերգություն է սա մեզ համար, Արցախի իշխանությունների արածը, բայց հատուկ նոր բան չի։ Մեր կյանքում մեր ժողովրդի մի հատվածը այսպեսի բան արել է մեզ հետ։ Ընդ որում այդ հատվածը ես ուզում ասել, որ մեզ հետ կապ չունի, դա հայության հետ կապ չունի, ընդհանրապես կապ չունի։ Եվ որ երբ որ Հայաստանում ասում են միասնական, մենք որպես ժողովուրդ միասնական ենք։ Պարզապես մեզ հետ կա մի հատված, որը մեզ հետ չի, բայց մեզ հատվածին անդ հետ կպցնում են, ասում են, այս հատվածը հետ միասնական եղեք, միասնական չեք, ասում են, պարակտում կա։ Մեր հասարակության մեջ պարակտում չկա։ Մենք որպես ժողովուրդ այն մեծամասնությունը հավաքական իմաստով պետության հետ ենք եւ ուզում ենք ազատություն ու անկախություն, այս հատվածը չի։ Դա համար հիմա Արցախում արել են ինչ որ արել են Հայաստանի Հանրապետությունը, սա վերջը չի, սա երկար process է, սա արագ տեղի չի ունենալու, հազար ու մի խարդավանքներ են լինելու, հետո ռուս խաղապահների կենսագործունեության հարցը լինելու։ Հիմա նաև կա հետևյալ հարցը, եթե դուք պայմանավորել եք, պայմանագիր եք ստորագրել, նոյեմբերի 9-ի հայտարարությունը այլևս չկա։ Ուրեմն չկա նոյեմբերի 9-ի հայտարարություն։ Հիմա սրա վրա է բազարինը։ Սա երկար գործընթաց է։ Չնայած Ռուսաստանը շարունակում է ասել նոյեմբերի 9-ը Երակոմ, Թուրքիայի նախագահը առաջարկում է Քարակոմ։ Այո, դա ամեն անգամ Հայաստանի համար որոնել են ինչ-որ իրենց արևին կզարաններ, որտեղ որ Հայաստանի ոտքերից կկապեն հազար ու մի կեղծ թեզիսներ, Հայաստանին կմեղադրեն աշխարհի մեղքերի մեջ, դա ռուսական ավանդույթ է, ինքը հարցակում է պետության վրա, ասում է դու ես մեղավոր, հարցակվել է Ուկրաինայի վրա, ասում է դու ես մեղավոր, հարցակվել է Վրաստանի վրա, ասում է դու ես մեղավոր, ինքը որտեղ ոչ իր գործում է, պարզում է այդ մորթվողը մեղավոր է, բայց ինքը շատ արդար է այդ պետությունը։ Հիմա իրենք ամեն բան տեսան, հավանաբար որ Հայաստանին ուզում էին քաշեն Քարակողմի մեջ, Երակողմի, Հայաստանը չգնաց, իրենք գնացին մեծ ոչինչ։ Մենք երեք էստեր մի փոքր անդրադարձել ենք, հետաքրքիր ներշություն կա, որ տեսեք Թուրքիայի նախագահը առաջարկում է Քարակողմ հանդիպում, Թուրքիա, Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան, դրանից հետո Ադրբեջանը հարձակվում է։ Տրամաբանությունը ուշում է, որ առնվազն պիտի սպասի, եթե ոչ որևէ մեկի, այլ Ռուսաստանի արձագանքին, թե Ռուսաստանը ինչպես է արձագանքում այդ Քարակողմին, թողնել իր Երակողմը եւ գնալ Քարակոմ, Երակողմում ինքներս դոմինանտը, հիմա Քարակոմի նախաձեռնողը Թուրքիան է, ինչ որ բան արձագանք պիտի լիներ, պիտի սпасեր Ադրբեջանը, բայց Ադրբեջանը չսпасեց եւ շտապեց, իրենք են ասել չսпасես,
Իրենք ասել են, մենք կառաջարկենք տարբեր ձևաչափեր, բայց դու քո գործը կարա, որտեղ քո գործը տակից արա, որտեղ իրենց գործը այդ ձևաչափերը չի, իրենց գործը հարցի լուծումը չի, իրենց գործը Հայաստանին տարբեր ձևերով ծնկի բերելն է։ Ես անգամ տեսա, որ Հայաստան ծնկի չի գալիս, ինչ գլխին ինչ օին բերել են, այս պետությունը ծնկի չի գալիս։ 44-օրյա պատերազմը սարքել են, սպանդը սարքել են, ծնկի չի եկել։ Հեղաշրջման վտանգը կար նոյեմբերին 9-ից հետո, Հայաստանը կա, ազատություն և անկախություն է կանչում, ծնկի չի եկել։ Փարուխը տարել են, Սև լճեր մտել են, ինչ ասել Արցախը, այս Հայաստանը հենց կանգուն է։ Որտեղ սրանք հայ ժողովուրդ չգիտեն, իրենք պետք է գնան Ռաֆու խենթը կարդալ, մեր ժողովուրդը այդպիսին է, մի խենթ թքած ունի աշխարի վրա։ Դրա համար է, որ իրենք ամեն անգամ պատրվակներ են որոնում, Հայաստանի ծնկի վերում չի ստացվում, եւ չի ստացվելու։ Արևմուտքից ինչ սպասել։ Արևմուտքը ինչ շահում է։ Արևմուտքը, ես ձեզ ասում հետեւյալը, արևմուտքը Արցախի հարցում վստահ եղեք, որ ձեռք է քաշելու։ Իրենք տեսեք ինչ տեղ ունեցավ։ Մակրոնը, Ֆրանսիայի նախագահը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտահայտնիստը հրավիրել, մի երկու օրից պիտի տեղի ունենա։ Ես վստահ եմ, որ բանաձև պիտի ընդունվի։ Վաղը։ Այո, վաղը։ Վաղը բանաձև Երևանի ժամանակով 3:08-ին։ Ուրեմն հաստատ բանաձև էին նախատեսել, դրա համար ինչ արեցին։ Ռուսները դրանից շուտ հարցը փակեցին պրծան։ Հարցը փակեցին եւ այլևս անիմաստ է դառնում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ինչ-որ բանաձև, կարող է անիմաստ չի, ենթադրում եմ ինչ-որ բաներ կանեն էլի, բայց եթե այն ժամանակ բանաձև էին մշակելու, որ Ադրբեջանի գանգին ինչ ես են, հիմա կարող հայտարարություն անեն, որտեղ Ռուսաստանը եւ Արցախի կլանը, իշխանությունները կանխեցին Արցախի փրկության ցանկացած հնարավորություն, կանխել են իրենք դա։ Օրինակ, ինչու Արցախում Արաք հեղաշրջում տեղ ունեցավ, Արայք Հարությունյանը եւ մյուսները եկան փոխատեղեցին, այն ժամանակ էլ էր բանաձև սպասում, բայց տեսան հեղաշրջում արեցին, բանաձևը արկախեցին։ Ես ասենք էլի մի հատ հետո։ Հիմա տեսան սպանդ է, այս Ֆրանսիան էլի նորից։ Եկեք մի հատ արագ որոշում կայացնենք, հենց այդ պահին Ռուսաստանը փլցրեց։ Ռուսաստանը։ Այո, Ռուսաստանը միանգամից գործընթացը փլցրեց։ Ես կարծում եմ հետևյալն է։ Մենք ամեն դեպքում Արցախայության անվտանգության, կյանքի ապահովման համար ուղիներ պիտի որոնենք, միջազգային ճնշում պիտի բերենք, բայց դրանից ավել չի լինելու։ Չի լինել միջազգային հանրությունը վստահ եղեք։ Ես կարծում եմ, որ Անգլիան, Ֆրանսիան էլ, Ամերիկան էլ Արցախում հետախուզություն ունի։ Այդ հետախուզությունը զեկույցներ է ուղարկում, որ այս իշխանությունը Արցախի հետ չի, սրանք հանձնել են։ Հետևաբար օգնելը անիմաստ է։ Այդպես մեր կյանքում եղել է 20 թվականին։ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի մասով, Հայաստանի Հանրապետությունը պիտի շարունակի Արցախի հայության համար անվտանգության ուղիներ որոնել, հարցը պիտի միշտ լինի միջազգային հանրության աչքի առաջ, իսկ Հայաստանի Հանրապետությունը վերջնականապես 40,000-րդ անգամ համոզելուցելու պիտի որոշում կայացնի։ Ռուսաստանից մենք 100%-ով պիտի փոխվենք։ Ռուսաստանը որոշում ունի, Հայաստանը ազատ եւ անկախ չպիտի լինի։ Դա համար ինչ պիտի անի։ Արագ Հռոմի ստատուտը պիտի վավերացնի առանց վախենալու։ ՀԱՊԿ-ի հարցը պիտի դնեն քննելու, այնտեղ պիտի դնեն ՀԱՊԿ-ի հարցը քննելու։ Եվ նաև պիտի դնեն հենց հիմա ազգային ժողովի նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստը քննեն։ Թեկուզ մի չեղարկեք, բայց քննեք այդ տեքստը, արդյոք գործում է թե չի գործում։ Եվ Ռուսաստանը մեզից արժանապատվություն պիտի տեսնի, նաև աշխարհը պիտի տեսնի, որսի մենք աջակիցներ ունենք եւ գնանք այն ճանապարհով, որը որ Հայաստանի ազատություն ու անկախություն կտա։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ։ Սա ազատ զրույցն էր Free News-ի եթերում, ես զրուցում էի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սոքիասյանի հետ, կհանդիպենք։